Շարունակեք, պարոն Սարգսյան։ Երբ կտրիճ Ներսիսյանին դուք դիմում եք, երկրորդ նախազգուշացումը։ Շարունակեք, պարոն Սարգսյան։ Երբ դուք դիմում եք Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցու փաստացի պետ անվանելով նրան, ինչու այդ պարագայում նրանք չեն նեղվում։ Ինչ տարբերություն։ Գիտեք, Հայաստանը ժողովրդավարական երկիր է, ով ինչից ուզում է կարող է նեղվել։ Ես բացարձակ խնդիր չունեմ։ Հիմա կտրիճ Ներսիսյանից նեղվում է։ Ես էլ չեմ ուզում։ Դադարեցրեք։ Ես էլ չեմ ուզում ընդդիմությունը շատ նեղվի, դրա համար քիչ եմ ասում կտրիճ Ներսիսյան։ Հակառակ դեպքում Հակառակ դեպքում կարող եմ ամեն երկրորդ նախադասության մեջ ասել կտրիճ Ներսիսյան։ Վերջ, դադարեցրեք, հարգելի գործընկերներ, դադարեցրեք։ Պառակտված է ընդդիմությունը փաստորեն։ Դրա համար հնարավորինս քիչ եմ ասում կտրիճ Ներսիսյան։ Պարոն Ասլանյան, դուք ինչու չեք դմդմփացնում, դմդմփացրեք։ Պարոն Ղազարյան, դմդմփացրեք, ինչու չեք դմդմփացնում։ Ձեր ֆրակցիան դմդմփացնում է, ինչու չեք դմդմփացնում։ Դմդմփացրեք։ Եվ սա ժեստ է ընդդիմության հասցեին, հակառակ դեպքում ավելի շատ կասեի կտրիճ Ներսիսյան։ Տեսակ, ձեռները ցավեց, այլևս այլ ոչ մեկին չի հետաքրում, կտրիճ Ներսիսյան։ Արձագանք։ Չունեն արձագանք։ Ես ուղղակի խորհուրդ եմ տալիս արձագանքը օգտագործելով, խորհուրդ եմ տալիս մեր ընդդիմադիր գործընկերներին կառավարության ծրագիրը, որտեղ մեր դրոշը եւ զինանշանն է, չխփեն դրանով պետական գույք հանդիսացող այս սեղաններին եւ մի